Kama vurdan. Was bin der Chekan? Wir haben Chaos gemacht. Meng, bitte ist der Havakbeng, Deneng, Haikakan, Jorovertakan, Heskic, Anzagrainke, Yetul, Jama Utiz, Karabacan, Jama Utiz, Selaki Mijeru, Jama Utiz, Jama Utiz, Meng Havakfu Mengster, Yete Mer Ujen Neri, Betka Dane, Yete Mer Ujen Chineru, Ուրեմն մենք գնում ենք տուն, միացնում ենք YouTube, նայում ենք հուլիսի 25-ին Իլհամ Ալիևի հետ իր հանդիպումը, բոլոր լրատվամիջոցները դա տարածում են, հետո նայում ենք ռազմական գործողությունների մասին տեղեկությունները, մեզ ցավ ենք ապրում մեր զինվորականների մահվան համար, մեզ ցավ ենք ապրում, որ գրետակոծվում են Հայաստանի քաղաքներն ու գյուղերը, մեր աչքի առաջ տեսնում ենք, թե ոնց են ադրբեջանական տանկերը գորիսով կապանով անցնում, կպնում Նախիջևանին, տոնում Զանգեզուրի միջանցքը, Ադրբեջանը Նախիջևանին կապելու իրենց հերթական ձեռբերումը, և մեր բնակարաններում հյուրընկալում ենք Կապանից, Գորիսից, Վայքից, Եղեգնաձորից, Սիսյանից, Մեղրից, Ագարակից և Հարակից գյուղերից փախստական դարձած մեր հայրենակիցներին, որից հետո Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները նայում են այդ կադրերը և մտածում են, թե ոնց են ապաստան տալու մեզ Երևանում մնացածներից, և որ այս քաղաքի կեսը թուրք է լինել, եթե չենք ուզում այս հեռանկարը, ուրեմն առավոտ ժամը 8-ին Մարշալ Բաղրամյան մետրոյի կայարան և Մարշալ Բաղրամյան փողոցը. Շնորհակալություն, ուշադրության համար։ Սելի այնակիստեր, մեր ոստիկա մետիկ ասին ճանապարհ ասին, իմացեք դա, Նախիջևանի ճանապարհն ապացը։ Ոստիկանությունը ժամանակավորապես կասեցնի երթևեկությունը Բաղրամյան փողոցային, որ մենք անվտանգ անցնենք փողոցի մյուս հատվածը Բաղրամյան։ Խնդրում եմ 2 րոպե սպասել, ես կարող եմ ասել։ Հիմա ես խնդրում եմ անցնել Բաղրամյան։